Լսեք, ամեն անգամ ասում են, ա, մի հատ բան, բա ինչ եղավ։ Դրանից հետո հիմա ասում են, հա, էս ի՞նչ ա, ոնց, էս ոնց, էս ինչ, ուրեմն տվին, ամեն ինչ տվին։ Լսեք, կամ մի հատ էլ եկել են արդեն, վերադարձրին, բերեցին, տարան, կործանեցին, փլուզեցին ամեն ինչ։ Լսեք, ամեն մեկը գոնե թող խոսա այն բաներից, որից հասկանում է, էլի։ 2018-ին էլ, 19-ին էլ, 20-ին էլ, տո 21-ին էլ, մինչև 22-ը ներառյալ, մեր բանակի սոցիալ հոգեբանությունը, մտածողությունը եղել է ազդեցության գործակալի։ Հայաստանը դուրս է բերվել թակարդից։ Սա ես գիտեմ, որ բարդ է խոստովանել։ Այսօր այս մարդիկ ինչ են ասում։ Ասում են, դե ինչ ուզել են տվել եք։ Ընդհակառակը, ինչ ուզել են ոչ մի բան չենք տվել։ Ոչ մի բան չենք տվել։ Այսօր մարդիկ եկել են բան են անում։ Ղարաբաղ են լացում։ Ոչ մեկ մեր չափ ոչինչ չի արել Ղարաբաղի համար։ Ինչի՞ մենք զիջումների չգնացինք։ Էսա լավ է։ Մինչև տարվա վերջ էլ այդ թեման էլ կփակենք, այդ բանակցային փաթեթներն էլ կհրապարակենք։ Ես այսօր բացեցի նայեմ, հələ մեծագույն ինչ ա նշանակում, մեծագույն։ Հա, բառարանով նայեմ, էլի, որ չստացվի, որ մեծի գերադրական աստիճան, այսինքն ամենամեծը։ Ուրիշ բացատրություններ էլ կան՝ բարձրագույն, գերագույն, վեհագույն, վսեմագույն։ Այսինքն կառավարության ծրագրում կա մի բարձրագույն, վսեմագույն առաքելություն, եւ դա խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է տարածաշրջանի եւ Հայաստանի Հանրապետության համար։ Հայաստանի Հանրապետությունը չունի այդպիսի գիտելիք, չունի այդպիսի փորձ, թե որն է խաղաղությունը։ Գնացք ա մտել, լսեք, այդ ցորենի մի մասը ես չգիտեմ, ինձ դա չի հետաքրքրում, ես անկեղծ չեմ էլ հետաքրքրվել, բայց կարան մի րոպե ցորենի մի մասը, չէ, մի րոպե, էլի կարան ցորենի մի մասը տան հավերին։ Այդ հավի ածած ձուն մեր երեխեք չեն ուտելու։ Մի հատ էլ ասում են 8 միլիարդ պարտքը արտաքին աճել է, ինչ եք արել, նայում եմ ձեր վրա, նայում, ասում է, նայում եմ ձեր վրա, հասկանում եմ, թե չգիտեք ինչ ենք արել։ Լավ, չէինք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել, ինչի, որովհետև շատ ա պետք եղել ու միանգամից։ Չեք հավատում, իրավունք ունեք։ Եթե մեր ժողովուրդը որոշի, որ ինձ գնդակահարելու է, ես լուռ ու մունջ պատի տակ կանգնելու եմ։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։